մեկուկես տարում Բոշեն Փաշա չդարավ, անկախ ազգանվան առաջին դարերի համընկումից։ ԵԱՏՄ-ի նման բարձր մակարդակի միջոցառման ընթացքում պատահաբար առաջին դեմք դարձած Քաջնազարը բացի բաց ներկայացրեց իջևան մոլորակից իր ծագումը։ Թագավորին տեսած գյուղացու նման մեր Քաջնազարը սկի չեր էլ թաքցնում Քծնանքի մակարդակը։ 7 օրը գրում է, կար ժամանակ, երբ Փաշինյանը հայհոյում էր Պուտինին ու ԵԱՏՄ-ին։ Դա իր աղջիկ ժամանակներն էին։ Նա 2006-ի ապրիլյան քառորդյա պատերազմի թիվ 1 մեղավոր էր հրճակում Մոսկվային, նշելով, որ դա արվում էր, որպեսզի Ադրբեջանին ԵԱՏՄ-ը բերեն։ Երբ Հայաստանի Հանրապետությունը մտավ ԵԱՏՄ-ը, ընդդիմադիր հաճախորդ Նիկոլը դրա մոլիկը նդատներից էր, ու դա համարում էր մեծ սխալ Հայաստանի համար։ Հենց որ նա հաջողացրեց բազմել վարչապետի աթոռին, 180 աստիճանով փոխեց իր տեսակետները և սկսեց քծնել Վլադիմիր Վլադիմիրիչին, դառնալով ԵԱՏՄ-ի մոլի երկրպագու։ Բայց Փաշինյանը Նիկոլ չէր լինի, եթե շուստրի գեղցիության և դրսի պատվերի կատարում չիրականացներ։ Նա նախագահական նստավայրում էժանագին հանդահավաք էր կազմակերպում Պուտինի դեմ, բայց զուգահեռաբար շտապում ցույց տալ, թե իբր հայ-ռուսական հարաբերությունները փայլ ունեն։ Մեջբերման ավարտը։ Այսքանով էլ չենք բավարարվում։ Այն բանից հետո, երբ պարզ դարձավ, որ պաշտոնական օրակարգից բացի Պուտինը նաև անձնական հանդիպում է ունեցել, մասնավորապես Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի տիկնոջ Բելլա Քոչարյանի հետ, անմիջապես հաջորդեց Քծնանքի հաջորդալիքը, իրեն արդեն սպառած ստատուսի տեսքով, թե բա օթանավակայանում ՌԴ նախագահի հետ մեր ունեցած մանրամասն զրույցը, կարծում եմ, նոր խթան կտա հայ-ռուսական հարաբերություններին։ Իդեպ, Տիկին Բելլայի հետ հանդիպմանը նման արձագանքը ցույց է տալիս, թե ինչ մակարդակի վախ կա Քոչարյան ընտանիքի հանդեպ, ու դա մենակ մենք չէ, որ տեսնում ենք։ Ժամը ԵՄ-ը գրում է, մեր ունեցած աղբյուրների համաձայն Փաշինյանի շրջապատը անտեղյակ է եղել այդ հանդիպումից, սակայն դրա մասին տեղյակ լինելուց հետո Փաշինյանը անմիջապես ուղևորվել է օթանավակայան Պուտինին հրաժեշտ տալու։ Փաշինյանն այնքան շատ է ցանկացել հանդիպել Պուտինի հետ, որ ականատեսները զարմացած էին ու անհանգստացած Փաշինյանի շփոթված վիճակից, մեջբերման ավարտը։ Այո, Տիկին Բելլայի հետ հանդիպումն ակնհայտ կերպով Փաշինյանի մոտ խուճապ էր առաջացրել։ Պոլիտիկի աղբյուրների փոխանցմամբ Նիկոլ Փաշինյան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին խնդրել է չհանդիպել Բելլա Քոչարյանի հետ։ Հայաստանի վարչապետը տեղեկացրել է, որ այդ հանդիպումը կարող է հարվածել իր իշխանության հեղինակությանը։ Նույն աղբյուրը փոխանցում է, որ Վլադիմիր Պուտինը հստակ է դրել հարցը, որ իր հանդիպումը չունի քաղաքական շերտեր և ինքը հանդիպում է իր ընկերոջ կնոջը, ու այստեղ չպետք է արտառոց երանգներ փնտրել։ Պուտինը վստահեցրել է, որ քաղաքական փոփոխությունները չեն փոխում իր մոտեցումները ընկերների նկատմամբ։ Սեփական թակարդն ընկնելը Նիկոլի մոտ հեշտ է ստացվում։ Ու անկախ նրանից, որ ԵԱՏՄ-ն նման մակարդակի միջոցառումը նա համարում է իր մեծագույն ձեռքբերումը, ինչը խիստ վիճելի է։ Դրա կարևորությունը իջևան մոլորակի բնակիչը վատնեց սեփական կուճապով, ուսա ոչ թե ցավալի, այլ արդեն ծիծաղելի է։